Nazarbayev-ը նույնպես թուրք է, նա իրոք թուրք է, նա միշտ եղել է թուրքերի կողմ, իսկ մենք զորք ենք ուղարկում։ Գիտեք Ալիևն ինչու է հայերին ցանկանում ոչնչացնել, որովհետև Վիտալի Միլոնովի հերթական ապտակն ադրբեջանցիներին։ Yerevan Times.com-ը գրում է. Սեպտեմբերի 27-ի առավոտյան հայ ազգի կյանքում տեղի ունեցավ մի իրադարձություն, որի մասին մենք երբևէ չենք մոռանա։ Թշնամին որոշել էր, որ պետք է պատերազմ վերսկսի։ Աշխարհը լուռ էր, թշնամին ստոր։ Հայ ազգի բարեկամ դարձած Վիտալի Միլոնովը բազում անգամներ անդրադարձել է Արցախի ադրբեջանական հակամարտությանը, հայտնելով իր տեսակետը։ Այսօր նորից անդրադարձ կատարելով ասել է. Գիտեք ինչու են ադրբեջանցիները ուզում հայերին ոչնչացնել։ Ուզում են ոչնչացնել, որովհետև հայերը աստվածաշնչյան ազգ են։ Առաջին քրիստոնյաներն են, առաջինն են եղել այդ հողերում, կառուցել այնտեղ եկեղեցիներ ու վանքեր։ Ցանկանում են ոչնչացնել, քանզի հայերը ունեն գիտություն ու մշակույթ։ Ցանկանում են ոչնչացնել, քանզի հայերն ունեն 5000-ամյա պատմություն, իսկ Ադրբեջանը որպես պետություն ունի ընդամենը 100 տարվա պատմություն։ Նրանք վախենում են իրականությունից։ Ռուսաստան Ի դաշնության պետ դումայի պատգամավոր Վիտալի Միլոնով, ինչը ստիպեց Ալեքսանդր Մակեդոնացուն այդպես էլ չհարցակվել հայկական տարածքների վրա։ Մեծ ընդնվաճողի հայերի հանդեպ հարգանքի իրական պատճառը։ Best Times.com գրում է. Ալեքսանդր Մակեդոնացին պատմության ամենահայտնի նվաճողներից է, ու մասին լեգենդներն ու իրական պատմությունները մինչ օրս տարածվում են, դարձնելով Մակեդոնացուն պատմություն կերտող առաջնորդ։ Սակայն հարց է առաջանում. ինչպես է ստացվել, որ այս մեծագույն նվաճողը շրջան հայկական տարածքներն ու դրանք այդպես էլ նվաճելու փորձ չարեց։ Պարզվում է, դրա հետևում մի շատ հետաքրքիր ու չտարածված պատմություն է ընկած։ Եփրատն անցնելիս Ալեքսանդր Մակեդոնացին պաշարեց հայկական մի բեռ։ Մակեդոնական բանակը 3 օր շարունակ գրոհեց, սակայն հայերը մնացին անսասան, բերթը անառիկ։ 4-րդ օրը մակեդոնացիները շատ զարմացան, երբ տեսան, որ բերթի աշտարակից հայերը կախել են մի մեծ լավաշ։ Բերթի պաշտպանները երևի անձնատուր են լինում, զեկուցեցին Մակեդոնացուն։ Նրանք լավաշ են կախել աշտարակից։ Ալեքսանդր Մակեդոնացին խելացի մարդ էր, նա անմիջապես հասկացավ հայերի մտադրությունը։ Վերացրեք պաշարումը և շարժվեք առաջ, կարգադրեց նա։ Երևում է, հայերը հացապաշ ժողովուրդ են, իսկ հացը խաղաղության խորհրդանիշն է։ Այս պատմությունը համարվում է ժողովրդական պատմություն, սակայն որոշ պատմաբաններ նշում են, որ այն համապատասխանում է իրականությանը։ Նրանք, ովքեր այս վարկածին կողմ չեն, միևնույն է, ընդունում են, որ Մակեդոնացին բախվել է հայերի ուժի հետ Գավգամելայի ճակատամարտի ժամանակ։ Չնայած Ալեքսանդրը Գավգամելայի ճակատամարտում հաղթանակից հետո իր նվաճած երկրների ցանկում թվարկում էր նաև Հայաստանը, այն հիմնականում մնացել էր նրա ռազմարշավների ուղիներից դուրս։ Քրիստոսից առաջ առաջին դարի հույն պատմիչ և աշխարհագետ Ստրաբոնը նշում է մի դեպք հայերի ու մակեդոնական բանակի ստորաբաժանումներից մեկի անմիջական բախման մասին։ Դա տեղի էր ունեցել հայկական Սպեր գավառի մոտակայքում, որտեղ ուղարկվել էր հունական զորախումբ տեղի ոսկու հանքերը գրավելու նպատակով։ Հայտնի է, որ հույները պարտություն կրեցին և դուրս մղվեցին Հայաստանից, իսկ հրամանատարը սպանվեց մարտում։ Եվ այն, ինչ այսօր կատարվում է Ղազախստանում, դա Լավրովյան պլանի մասն է կազմում։ Ո՞ր է Լավրովը, ու աստված մի արած է, եթե Media24.site-ը գրում է։ Ո՞ր է Լավրովը, որտեղ է Հայաստանն ու Ռուսաստանը կործանման տանող Լավրովը։ Լավրով, Էրդողան, Ալիև, Նազարբայև, ահա այն քարյակը, որոնց գծած ճանապարհային քարտեզը կոչվեց այդ դավաճան հայ կոչեցյալի Լավրովի անունով։ Եվ այն, ինչ այսօր կատարվում է Ղազախստանում, դա Լավրովյան պլանի մասն է կազմում։ Ու աստված մի արած է, եթե այդ պլանը թեթևակի հաջողություն ունենա Ղազախստանում, կնշանակի Ռուսաստանն իր ամբողջ ուշադրությունը բևեռելու է այնտեղ, իսկ դա կնշանակի Սյունիքի կորուստ Հայաստանում։ Այ հենց դրա համար էլ վնգստում են ներքին ու արտաքին թուրքերը, շակալներն ու բորենիները, որ Փաշինյանը, կարդալով իրենց բոլոր մտքերը, կարողացավ ձիու ընդամենը մեկ քայլով մատ հայտարարել ոհմակին։ Մեզ միայն սա էր պակաս։ Թուրքիայի պաշտպանության նախարարի կոչը Հայաստանին, տեսեք թե ինչ է ասել նա։ News11daily.com-ը գրում է. Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը կոչ է արել Հայաստանին բռնել Էրդողանի և Ալիևի կողմից մեկնած խաղաղության և բարեկամության ձեռքը, հայտնում է Report.az-ը։ Հայաստանը պետք է բռնի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից մեկնած խաղաղության և բարեկամության ձեռքը և գնահատի մեր առաջարկները, ներառյալ 6 երկրների պլատֆորմի առաջարկը, ասել է նա։ Ակարը նաև նշել է, որ Շուշիի հռչակագիրը մեծ նշանակություն ունի ոչ միայն երկու երկրների, այլև ողջ տարածաշրջանի կայունության և զարգացման համար։ Հիշեցնենք, որ Շուշիի հռչակագիրը թուրք-ադրբեջանական պայմանագիր է, որը Թուրքիայի և Ադրբեջանի միջև ստորագրվել
ընտրվել էր այս տարվա հունիսի 15-ին Շուշիում։ Այն իրենից ենթադրում է երկու երկրների փոխադարձ ծերտ համագործակցություն ռազմարդյունաբերության ոլորտում։ Մենք կշարունակենք կանգնել մեր ադրբեջանցի եղբայրների կողքին իրենց արդար պայքարում։ Երկու պետություն, մեկ ազգ սկզբունքով, ասել է Թուրքիայի պաշտպանության նախարարը։ Պուտինը արագ և կտրուկ անակնկալի է բերել Էրդողանին։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի և Թուրքիայի միջև շփման և մրցակցության նոր տակ կետ։ Ռուսաստանի արագ և կտրուկ քայլը անակնկալի է բերել Էրդողանին, ով մինչ այս ինքն էր անակնկալի բերում Ռուսաստանին։ Ղազախստանում տեղի ունեցող իրադարձություններին միջամտելով Պուտինը կանգնեց Էրդողանի պլանների ճանապարհին։ Թուրք քաղաքական գործիչներն արդեն անընդունելի են որակել Ռուսաստանի հապկի ներխուժումը Ղազախստան։ Թուրքիայում արդեն բարձրաձայնում են, որ Ղազախստանին պետք է օգնեն միայն թուրքական պետությունների կազմակերպության խաղաղապահները։ Հունվարի 11-ին արդեն նշանակված է թուրքական պետությունների կազմակերպության երկրների արտահերտ տեսակոնֆերանսը քննարկելու Ղազախստանում իրադարձությունների զարգացումը։ Հետաքրքիր է, թե ինչպիսին կլինեն Թուրքիայի հարաբերությունները Ռուսաստանի հետ Ղազախստանի դեպքերից հետո։ Միանշանակ է, որ Էրդողանը իր ձիով քայլ է անելու, որից հետո կշարունակեն համագործակցությունը, թե կամաց կսկսվի սառելու գործընթացը։ Իսկ առայժմ թուրքական հայտնի թերթի վերնագիր Պուտինը գրավել է. Մանրամասներ. 41-ամյա տղամարդը 8-ամյա աղջկա նկատմամբ անհրաժեշտ գործողություններ է կատարել, Aurora News.am-ը գրում է։ ՀՀ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված քնչական ու դատավարական այլ մեծածավալ գործողությունների արդյունքում պարզվել են 41-ամյա տղամարդու կողմից անչափահաս աղջիկների նկատմամբ անհրաժեշտ գործողություններ կատարելու, ինչպես նաև պորնոգրաֆական տեսաֆիլմեր տարածելու դեպքերի հանգամանքները։ Այս մասին հաղորդում է քնչական կոմիտեն։ Քննությամբ ձեռքբերված փաստական տվյալների համաձայն 2021 թվականի մարտի 15-ի ժամը 14:17-ի սահմաններում 41-ամյա տղամարդը 12 տարին չլրացրած անձի 8-ամյա աղջկա նկատմամբ անհրաժեշտ գործողություններ կատարելու դիտավորությամբ նախապես հետապնդելով վերջինիս նրա հետևից մուտք է գործել Երևան քաղաքում գտնվող շենքի շքամուտք։ Աղջկա այդ մուտք է գործել հիշյալ շենքի վերելակ, որտեղ վերջինիս նկատմամբ կատարել է անհրաժեշտ գործողություններ։ Բացի այդ, 41-ամյա տղամարդը ակնհայտ 16 տարին չլրացրած անձի նկատմամբ էլեկտրոնային հաղորդակցության ցանցի կիրառմամբ անհրաժեշտ գործողություններ կատարելու նախնական դիտավորությամբ Facebook սոցիալական կայքում բացել է Իլենա Սատրյան անվապ կեղծ տվյալներով օգտահաշիվ։ Վերջինս նույն սոցիալական ցանցում որոնել և գտել է իգական սեռի անվապ գրանցված կայքեջեր, ուսումնասիրել դրանցում հրապարակված լուսանկարներում պատկերված անձած արտաքինից պարզելով օգտատերերի ակնհայտ 16 տարեկան լրացած չլինելու հանգամանքը Messenger հեռահաղորդակցական կապի միջոցով 2020-2021 թվականների նամակ գրություն է վարել 16 ինչպես նաև 14 տարին չլրացած աղջիկների հետ։ Նամակագրության ընթացքում տղամարդը սեռական կյանքին վերաբերող անպարկեր զրույցներ վարելով նշված օգտատերերի հետ անհրաժեշտ գործողություններ է կատարել նրանց նկատմամբ։ Պարզվել է նաև, որ բացի վերոնշյալ գործողություններից 41-ամյա տղամարդը աղջիկներից մի քանիսին ուղարկել է նաև պորնոգրաֆական տեսաֆիլմեր։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ 41-ամյա տղամարդուն մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 142-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, 142 հոդվածի 2-րդ մասի 2-րդ և 6-րդ կետերով, 142-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ և 6-րդ կետերով և 263 հոդվածի առաջին մասով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեղադրական եզրակացություն հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ ուղարկվել է դատավարական հսկողություն իրականացնող դատախազին։